panautian mecial, bilici cât nevii, voi vei, cu saxagan marmin, vor, egeiețagan marmin, gam miutuner, gaz mager buciuner, voronc, lipanian bedutian gome, cranțăvați, ev baștona, bez corzog marmin neren, anos meci, ev anons anunov, arda ai duvog, voi mec anți bilici cât nevii, vor, baștona, bez se vor, jamanage, egaze vor, betke ailevăs, այս ընգմող նավեն թուրսել ենք եւ երթանք մեր մայրենի հողը, մայրենի հաստատուն երգիրը, որովհետեւ այս նոր երգիրը, ուր մենք 100 տարի ապրեցանք, գարաշնորթվի թեպի ցնանգության կամ գարաշնորթվի թեպի դնդեսական հորեքույն վիճակի, տակնաբի կամ պատերազմի, մեկը բիչի լավ որ այդպես արդա այդպի, որովհետեւ այս է տրությունը, հետևաբար շատ մը մարդիկ պիտի գտնվին, որոնք անհատապես պիտի քայլեր առնեն և Հայաստան երթան կամ այլտեղ, նախընտրելի անշուշտ պես որ հաջող կսվի, որ Հայաստանը լա գիզագետը, Հայաստանը լա վերջնագետը. Հիմա այս օրերուն լսեցի, որ տասնյակ հայ ընտանիքներ կան Լիբանանին, եթե ոչ ավելի, որոնք պաշտոնապես, պաշտոնապես փառահարված է, որոնք էյաբես կորզնական ավես, իրենց բոլոր կորձերը Լիբանանի մեծ ավարդին հասուցած են, իրենց հաշիվները մաքրած են և իրենց դուները կամ ստացվածները ձախած են կամ այլ և այլ կարգատություններ տեսած են այդ առումով ու կցեռնարկեն այժմ Հայաստան տեղափոխվելու կամ կորզնական ավես արդեն տեղափոխված են. Այսպիսի լուրեր հասան ականջիս, հավաստի աղբյուրները, և այս կորձընթացը կշարունակվի։ Անցյալին ալգային հադուգենտ պարագաներ, բայց այժմ թա պարած է, բայց դեմը չի կրվիր, մի սպասեք, որ աստակ թերթի մեջ ադոր մասին կրվի, մի սպասեք, որ աստակ թերթը հանդիպում կայացնե հայնատարցիմը հետ Լիբանանի մեջ, գրնա լալ շապատներ, ամիսներ, դարիներ ետ նույն գուսակցության պատկանող օրգանը կամ լրատվական միջոցը Հայաստանի մեջ ազոնց հետ հանդիպում մը կայացնի հետակային որպես հայրենաթարցներ։ Հիմա սակայն նման կալ չեն գնար առնել, որովհետև գաշկանտված են, որովհետև իրենց քաղաքական ուղղությունը դարբեր է, իրենք կգործեն որպես Լիբանանի մեջ կրանցված պաշտոնական քաղաքական գուսակցություն, որ ունի լիբանանյան, ասենք, օրագարկ, չի գնար թնել այդտեղ Հայաստանի օրագարկը որպես առաջնահերթություն, գպորձե հավասարակշռել, բայց եթե դարբեր օրագարկ մեջտեղ բերե, Լիբանանի մյուս քաղաքական գուսակցությունները պիտի մադի պատոց դարձնեն, պիտի հետապնդեն, պիտի օգտագործեն այդ գուսակցության թեմ, որպես այսինքն ոչ լիբանանյան գուսակցություն, մինչդեռ ինքը գուզե այդտեղ գովնորոշվիլ Լիբանանի մեջ, որպես լրիվ Լիբանանի մեջ կորձոն քաղաքական գուսակցություն։ Նույն բանը պատահեցավ Սուրյո բարակային, այսինքն մինչև Սուրյո պատերազմը, դեպքերը, որոնք տեղի ունեցան 2011 թվականին սկսյալ, գար ժամանակահատվածը անգախութենեն մինչև 2011 թվական, հադուգեն Սուրյայեր գերթային Հայաստան, բայց մեկ ադուց մասին չէր խոսեր, այսին կանցասարի մեջ հայրենատարցության մասին չէր նշվեր, կանցասարը Հալեբի առաջնորդանի կամ հեղապական տաշնակության պաշտոնատերտն է, միացյալ ասենք պաշտոնատերտն է, այդտեղ հայրենատարցության մասին անմիջապես որպես հայրենատարց այդ ռոբեին հայրենատարցող մարդոց հետ ոչ մեկ հանդիպում կամ տեսակցություն տեղի ունենալ, դարիներ վերջ անգարծ կարելի էր դուբել պամը, որ ասի նախկին Հալեբա պնակ մնի, որ այժմ Հայաստան կապրի, մեղմ ձևով, որպեսի հագասություն չստեղծվի դեղական պայմաններուն հետ և Հայաստան ներկախտերուն հետ, այդքան փափուկ է հարցը, որովհետև ոչ հայկական է, այսին ոչ հայկական աստիճան ենթագա է, այլ երկիներու ասենք ձիրեն ներս տեղի կունենա, հայաստանցները այս բանը պետք է իմանան և այս դեպքին պատճառով, այս ասենք իրավիճակին պատճառով շատ մահայեր առիթ ունեին Սուրյայեր, որոնք նյութապես լավ էին, բավարար վիճակի մեջ էին, գրնային նվազագույնը
դումը կնել Հայաստանի մեջ կամ այլ ստացված կունենալ, որտեղ իրենց նյութական կարողությունները այդ ժամանակ կներեին։ Սակայն, քանի որ այսպիսի նյութի մասին բացահայտորեն գարերի չէր խոսիլ, այդ մարդիկը քնացած մնացին եւ ինչ որ բարերազմ եղավ եւ հետո կամ գրցան իրենց վերջին նյութական կարողությունները օգտագործել Արևմուտք երթալու կամ Հայաստան երթալու։ Եթե հաջողեցան այդ ժամանակ, բայց արժե ձրկվեցավ իրենց ունեցած գումարը, իրենց ունեցած դարիներով աշխատանքը, այդքան մեծ արժեք չի ներկայացուց, այնքան որ պիտի ներկայացներ այդ ժամանակ, երբ որ կարելի էր երթալ Հայաստան եւ այդ քայլին դիմել։ Կարելի է այդ պատմական, ասենք, վիճակին տաս քաղել եւ հիմա լիբանանցներուն հորդորել, որ անմիջապես անցեք Հայաստան։ Մի սպասեք պետա վաշտոնական մարմիններուն, անոնք երբեք այդ ուղղությամբ ոչ մեկ արդահայտություն պիտի ունենան, շատ պահպանողական եւ շատ զուսպ ձևով պիտի արդահայտվին։ Մի սպասեք, որովհետեւ վերջաճան ծեր տրամը պիտի արժե զրկվի, արդեն հիմա վերջին հանգրվանն է արժե զրկումին, արդեն միջոցներ չկան մարդիկ իրենց գումարները կարգավորելու կամ ճիշտ ուղղությամբ, իրենց ցանկացած ուղղությամբ օգտագործելու համար, այլևս այդ հնարավորության նույնիսկ զրկված են։ Ուշ է, մասամբ մգրնանք ասել ուշ է, բայց կրնա լալվոր որոշ մարդիկ հաջողին այդ վերջին, ասենք, ռոբեին անգամ պամ իրականացներ, եթե անշուշտ գուզեն, այդ եթե գուզեն օգտվիլ Սուրյահայրուն բադահած, փորձանք են։ Շնորհակալություն։